Պարոն Բագրատյան, իհարկե որ տեղական արտադրանքը փորձում եք խթանել, որպեսզի շուկայում մրցունակ լինի, դա լավ բան է, իհարկե։ Բայց հարցս վերաբերում է հետևյալին. ունեք հաշվարկ, ինչքան արմատուրա է ձեր ասելով, մետաղ, որոնք օգտագործվում են շինարարության մեջ, օգտագործվում է դրսից, այդ թվում Պարսկաստանից, հիմնականում մենք գիտենք Իրանից, եւ ինչքան է տեղական արտադրանքը։ Եվ ձեր բերած թանկացումների արդյունքում հաշվարկ ունեք շինարարության մեջ 1 քառակուսի մետր բետոնացման աշխատանքների դեպքում ինչքան է ինքնարժեքը բարձրանալու թե ոչ։ Եվ երկրորդ հարցը, այդ ներկրողները, որ բերում էին, քանի տնտեսվարող կա, որոնք ապրում էին դրանով։ Դրանց խնդիրը ոնց եք լուծում այս օրենքի բերելու, այսինքն դուք ավտոմատ այնպես եք սարքելու, որ իրանք մրցակցությունից դուրս մնան, ասենց ասած բերված օրենքով, բայց նրանց ապրելու, ապրուստի միջոցը, աշխատանքով ապահովելու խնդիրը ոնց եք լուծելու դուք։ Հարցերի համար շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Ձեր մտահոգությունները տեղ ունեն իհարկե, բայց ասեմ, որ տնտեսվարողների հետ կապված խնդիր չկա, ինչ իմաստով, որովհետև ներկրողները շարունակում են ներկրելու։ Մենք քննարկել ենք ներկրողների հետ այս նախագիծը, ներկրողները համաձայնվել են, որ այս մինչև 55,000-ը կարող են իրենք մրցակցել, այսինքն այս դեպքում տեղական արտադրողի եւ Իրանից ներկրողի գները հավասարվում են։ Դեռ հիմա մենք եթե կառավարության առաջարկ ընդունենք եւ 45,000 կիրառենք, ներկրողների համար ավելի ձեռնտու կլինի, այսինքն իրենք մոտ 10,000 ավելի էժան գինք ունենան Հայաստանում, իրենց շահույթը մեջ է։ Եվ իրենք տնտեսվարողների իմաստով որևէ խնդիր չի առաջանա։ Կոնկրետ թվային տվյալները ձեր ասած ներկրման չափականակի միշտ տարբեր են եղել 30, 40, 50 եւ այլն, այդ իմաստով կառավարության մեր գործընկերը ճշգրիտ թվերը կխնդրենք, որ ճշգրիտ ասի, որովհետեւ դա ավելի շուտ կառավարության տիրույթում է, թե այս պահին քանի տոննան է ներկրվում, քանի տոկոսն է ներկրվում, ավելի լավ է կառավարության ներկայացուցիչը այդ մասին տեղեկացնի։ Հետևաբար ձեր մտահոգությունները այո տեղ ունեն, պարոն Ղազարյան, բայց մենք աշխատում ենք, որպեսզի հավասարակշռենք, որովհետև մենք Արձագանքի շարունակեք, հարգելի գործընկերներ, աղմուկ է դահլիճում։ Պարոն Բագրատյան, ես այնպես շնչեցրեցի հարցը, այդ ներկրողները, որոնք որ ապրանքը ներկրում են, ես գիտեմ, ինչ չափի մարդկանց հետ եք, ինչ խումբ տնտեսվարողների ինչ տոկոսի մասին է խոսքը, որոնց հետ դուք արդյոք ունեցել եք քննարկում կամ հանրային կարծիքի լսումներ արվել է, թե չէ, չգիտեմ, դա դուք իմանաք, դրանց մոտ մտահոգություն կա, որ իրանք շուկայից դուրս են բաղվելու։ Ես գիտեմ, կարող է դուք 10 հոգու հետ խոսել եք, բայց հստակ կան այդ մտահոգությունը եւ ես ուզում եմ, որ այդ օրենսդրական փոփոխություն անելուց մի հատ էլ խորը մտածեք, որ վաղը մյուս օր էլի խնդիրների առաջ կանգնեք, որտեղ դրանք սովորացրել եք դուք, որ կան կառավարության դեմ, անմիջապես գալու են կառավարության մոտ եւ իրաց ձայնը բարձրացնեն, որտեղ այլտեղ լսելի չի իրաց ձայները։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, նորից եմ ասում, ձեր հարցը իսկապես տեղ ունի, այդ հարցը քննարկման ենթակա է, բայց մենք փորձել ենք հնարավորինս հավասարակշռել, քննարկելով ներկրողների հետ, քննարկելով տեղական արտադրողների հետ, կառավարության հետ երկարատև քննարկման արդյունքում մենք փորձել ենք պաշտպանել տեղական արտադրողին, իհարկե սա չի նշանակում, որ դա պետք է միշտ լինի, պետք է մի կետից այլևս տեղական արտադրողին թույլ տանք, որպեսզի ինքը կարողանա ավելի էժան հնարավորություններ ստեղծի, ավելի էժան արտադրանք տալ, որովհետև ի վերջո այդ արտադրանքի ինքնարժեքը նստվում է նաև շինարարության, շենքերի, տների արժեքի վրա։ Այդ իմաստով իհարկե երկարատև պրոտեկցիոնիզմ մենք չենք կիրառելու։ Շնորհակալություն հարցի համար։